Շնորհակալություն, հարգելի փոխվարչապետ, հարգելի գործընկերներ։ Ինչպես գիտեք, քրեական ոլորտը կարգավորող նորոգություն պրոբացիայի ծառայության գործառույթները ավելացել են, գրեթե կրկնապատկվել են ծառայության կողմից նոր պատիժների կատարմամբ, ինչպես նաև նոր խափանման միջոցների կիրառման պայմանավորված։ Մասնավորապես կարևոր եմ համարում ընդգծել գործառույթներից մի քանիսը՝ ազատության սահմանափակումը, իրավաբանական անձի նկատմամբ քրեա իրավական ներգործության միջոցների կիրառման ապահովումը, այլընտրանքային խափանման միջոցներ, նային կալանք և վարչական հսկողություն, անվտանգության միջոցներ, որոշակի վայրեր այցելելու արգելքը կիրառելու և հոգեբանական օգնություն ստանալու պարտականությունը կատարելու ապահովումը։ Միևնույն ժամանակ պրոբացիայի շահառուների և պրոբացիայի ծառայողների վարույթում գտնվող գործերի քանակի աճի շոշափելի դինամիկայով պայմանավորված, համապատասխանաբար ավելացել են նաև պրոբացիայի գործառույթների այցերը, շահառուների բնակության կամ աշխատանքի բժշկական օգնության և սպասարկում իրականացնող այլ վայրեր։ Ուսումնասիրելով միջազգային փորձը, վերանշյալ խնդիրներից խուսափելու և ծառայության գրասենյակների օպտիմալացման նպատակով անհրաժեշտություն է առաջացել որոշ մարզերում ներդնել շարժական տրանսպորտային գրասենյակներ, որոնք կարևորված կլինեն գույքով և անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներով, ինչը հնարավորություն կստեղծի իրականացնել պրոբացիայի շահառուների ընդունելությունը համապատասխան հաշվառման և այլ անհրաժեշտ գործառույթները։ Շարժական տրանսպորտային գրասենյակներում աշխատանքներ իրականացնող ծառայողները նախապես տեղյակ պահելով շահառուներին սահմանված օրերին կշրջեն նրանց բնակության վայրերով, կհաշվառվեն, կբացատրվեն իրավունքներն ու պարտականությունները, կիրականացնեն պաճի կամ վերահսկողության կատարման համար օրենքով սահմանված բոլոր գործառույթները։ Շարժական տրանսպորտային գրասենյակների ներդրմամբ կիրականացվի նաև ծառայության գրասենյակների օպտիմալացում և կենտրոնացված կառավարում, մասնավորապես այն քաղաքները, որտեղ որ մեր շահառուները քիչ են, այդ քաղաքները գրասենյակները կփակվեն և կենտրոնացումը կտեղադրվի հենց մարզային գրասենյակներում, մարզ կենտրոններում։ Եվս մեկ մարդատար 17 նստատեղով ավտոմեքենա ենք ձեռք բերելու, որի նպատակն է նոր բացված Արարատ մարզի Արարատ քաղաքում մեր պրոբացիայի կենտրոնի բարենպաստ վերականգնողական ծրագրերի իրականացումը, դրա միջոցով էլ պրոբացիայի մեր շահառուները, որոնք անհրաժեշտություն ունեն վերասոցիալական ծրագրերին մասնակցելու, Երևան քաղաքից և այլ մարզերից կտեղափոխվեն հենց նոր բացված գրասենյակ։ Շրջի գրասենյակները և տրանսպորտային սարքավորումները ձեռք բերելու նպատակով կազմակերպել է գնման ընթացակար, գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 15-րդ կետի 6-րդ հոդվածով և արդեն կնքվել է պայմանագիր։ Նախագիծը բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականների ծրագրի 5-6 կետով սահմանված նպատակից, այն է արդարադատության ոլորտում իրականացվող բարեփոխումները պետք է ենթադրեն ազատազրկման ավանդական գաղափարախոսությունից անցում դեպի վերասոցիալականացման և վերականգնողական արդարադատության գաղափարախոսությանը։ Շնորհակալություն։